Ընտրությունը թողեց ինձ, մայիսի 5. Սիրելիներ, իմ մասին պետք է մտածել սրտով եւ ոչ թե մտքով, որպեսզի պաշտամունքը բնական մի բան դառնա։ Ներծծեք իմ հոգու մաքուրոթը ջերմ փափագով։ Ձեր հոգու աչքը մշտապես հառեք ինձ վրա։ Ինձ վրա թող բացվի ձեր հոգու պատուհանը։ Պիտի իմանալ, որ ամեն ինչ ձերն է։ Այս նշանակում է ձեզ տալ այն բոլոր բաները, որ ես սիրում եմ։ Հերացրեք ձեզնից այն բոլոր մտածումները, որ սահմանափակում են ձեր միտքը, ինչ որ գեղեցիկ է, դուք կարող եք ունենալ, միայն թե ոչ մեկեն, այլ հետսետ է, ընտրությունը ինձ թողեք, և չեք զղջա դրա համար։